Իրավչություն չի դա։ Մի խումբ անձանց կարծիքը մի փաթաթեք հանրության ուսերին ու պարանոցին։ Ցանկացած մարդը ասեք, որ բան։ Ցանկացած երեկվանից մինչև ցանկացած ողողվածը ամբողջ Ասեք ոստիկաններն են ասում եմ։ Ողողվածը ընտրակերտիկները, դուք պետք է ասեք չի եղել ընտրակերտիկ։ Դուք պետք է ասեք ընտրակերտիկ չի եղել։ Ուրիշ մեկը դրա փոխարեն խոսեր, հիմա այս ռեժիմը։ Այո, եւ չենք հնազանդվելու ոչ մի բանի, որը խոչընդոտելու է մեր իրավունքները։ Օրենքները մենք չենք խախտում, մենք սահմանադրությունով ենք առաջնորդվում առաջին հերթին եւ պահանջում ենք, որ դուք էլ դրանով առաջնորդվեք եւ ձեր սահմանադրական իրավունքը մեր իրականացնեք, այս կեղծարարներին ձերբակալեք։ Լավ, ասեք, ինչ Սխալ բան եմ ասում, ձերբակալեք այս մարդը։ Անօրեն պահանջ։ Անօրեն պահանջ չի։ Անօրեն պահանջ։ Հանրությունը պահանջում է ձերբակալեք այս Հանրությունը ո՞րն է, 40 հոգի։ 40 հոգի չի։ 40 հոգին դա Որ վաղը 100 000 հոգի, 100 000 հոգի կարենից է կձերբակալեք։ Հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը Մինչև վերջին մարդը պետք է այստեղ իր կանգնի։ ընտրությունը կատարել է եւ սենց ա ուրեմն կարգը, եթե դուք չեք ընտրել Դուք դեմագոգիա եք եթե չեք ընտրել նրան, ով որ ընտրվել է, դա չի նշանակում, որ դուք չընդունեք Ես այդ ընդհանրապես չեմ ընտրել։ Մենք ընդունում ենք ընդհանուր հարցը։ Դուք ով է ընդունում։ Ոստիկանությունում պետք է Առանց գետին մտնելու այդ թիրախը, որ թափվել է Հայաստանում, ես պետք է վերացնեմ, հերիք է, երկիրը չեմ տա ես նրան, հերիք է, այդ պսակները թող տանեն, դնեն այն մարդու զավակի գերեզմանին, որ կյանքում չի ծառայել։